Այսօր արև է երեկվա ձյան համեմատ, չնայած եղանակը բավականին ցուրտ է և տեղ-տեղ դեռ ձյան հետքերը պահպանվում են։ Իսկ ես շտապեմ գշուկներիս մոտ, որոնք վազելով գալիս են, քանի անիմաստ չեն սկսել հաչալ։ Գործուկ հաչալու կարիք չկա։ Գնացինք։ Ներողություն եմ հայտնում, այս կողմ արի, բայց ամեն անգամ եմ սա նկարելու, որ այդ անողը նայի, որ ինքը ամենավերջի մարդն է։ Դուք մի փոքր սպասեք։ Հեն ովքեր են ինձ սպասում։ Հը? Ովքեր են ինձ սպասում, Լունտիկն ու Մուլտիկը։ Էկա, էկա։ Դե կերեք։ Միթե ոչ ոք չի ուզում հավանել այս սիրուններին և մշտական տուն պարգևել նրանց։ Համ ինքը երջանկանա, համ այս պուճուրիկներից որևէ մեկին երջանկացնի։ Փոքրամարմին շունիկներ են, շատ խելացի, կարելի է ասել տանը սովոր, որովհետև իրենք մեկ տարի փակված են այստեղ։ Հա, Բլեք ջան, պատմում եմ ձեր խելացիության մասին։ Գործուկ, անցի, ներս անցի։ Եկար հազիվ, դե անցի, անցեք, անցեք։ Էդպես չէ, լավ, ինչպես ուզում եք։ Չես նեղված նայեմ, Ավրորա ջան։ Գործուկն ա, ուտում ա, թող ուտի, բա այստեղ էլ իր այսկերի մոտ էլ Զաբելն ա։ Դրա համար մի քիչ տեղերով փոխված եք, ոչինչ, կերեք։ Կարևորը բոլորդ ուտում եք։ Ճանճա, ճանճա, հանգիստ կերեք։ Ինչ կշեր։ Այն վախկոտ շունն ա։ Այստեղից բան են գցում, երևի եկե ման գալի։ Հիմա այստեղ մի քիչ կլցնեմ, որ ինքն ուտի։ Արի, արի, արի։ Արի, արի, մի փախի։ Դե մոտեցի կեր։ Վայ, կարճել։ Գժուկ։ Հա, կարճել, դու ես ուտում, լավ, արի, արի, քեզ էլ այս կողմը կտամ։ Կարճել ջան, խելոք կերեք, իրար հետ մի կռիվ արեք։ Մեկը դու կեր, մեկը թող ինքն ուտի։ Երկուսիդ համար էլ լցրել եմ։ Դե կերեք ու լավ մնացեք։ Երևի թե ժամը ուշացրել եմ, այս երկուսը ինձ են սպասում ու ոնց հասկացա, վախենում են մարդկանցից։ Մարդիկ անցնում են արագ-արագ այս կողմ, այն կողմ են գնում։ Մի հատ էս փիսոնների վիճակը նայեք։ Եվ երեխեքի բժբժ արձագանք։ Դուք ինձ էիք սպասում, վախկոտներ, փաստորեն երկուսդ էլ վախկոտ եք, հա՞։ Դու էլ, դու էլ։ Փիսոններին կողմը գնում ես, ի՞նչ անես, վախկոտ։ Ինչ է լավ, հետաքրքիր շուն ես դու։ Ոնց որ լաբրադորի խառնուրդ լինես։ Վախկոտ։ Ուտում է, իսկ մյուսը հսկում է, կամ էլ վախենում է մոտենալ, չգիտեմ։ Դե լավ կերեք։ Հը, սիրունիկ։ Քեզ ով ա դուրս հանե, որ հայտնվել ես։ Է, չգիտեմ։ Հը, պուպուշ, գնա կեր, ուրիշ չունեմ։ Դե լավ մնացեք։ Է, կարճլիկն ամբողջ օրը այս հատվածներում է պտտվում։ Դե կեր, սիրունս։ Կեր, ընկերներդ էլ կան, չի թող ուտեն։ Խնդրեմ։ Տեսավ, որ լցրել եմ, եկավ, որ ուտի։ Դե կեր, լավ։ Կեր, կեր, բան չեմ անում, կեր։ Փիսո, գնա, գնա այնտեղ ընկերոջդ կեր եմ լցրել, դու էլ գնա կեր։ Գնա, սիրուն, հա, ասում եմ լցրել եմ, գնա կեր։ Եվ ով ա ինձ դիմավորում։ Սպիտակս։ Չէ՞։ Այո, այո, բարևի, ողջունի, դե գնացինք։ Արի։ Արդեն փակվել է, արի։ Այ հիվանդ լինելն ինչ ա, չէի նկատել, որ էստեղ են արջուկն ու սևուկն էլ։ Ուզում եք էստեղ կերակրեմ, չիջնենք ներքև։ Լավ, ինչպես կուզեք։ Սպիտակ ջան, դա ա, կեր։ Արջուկը ուտում ա, սևուկը չգիտեմ ինչին ա սպասում։ Կերեք։ Որպեսզի կերը հենց իրենք ուտեն, կանգնում եմ այնքան, մինչև ուտեն վերջացնեն, նոր գնամ։ Դա շատ կարևոր է և գիտեմ իրականում ինչ եմ ասում։ Վերջ, սիրուններս։ Դե լավ, որ վերջ, ես գնամ, չնայած, գնամ մի կին այնտեղ իրեն կոտորում էր, չնայած տերը ներսն էր, նոր գնաց, բայց զգացել ա, որ ես երևի եկել եմ, մի վնգստոց էր դրել, պատմելու չի, գնամ իրեն էլ մի քիչ կեր լցնեմ, տիրոջ մոտ չեմ տալիս հատուկ, գնամ կեր լցնեմ մի քիչ, նոր գնամ տուն։ Դե լավ եղեք։ Սպիտակ, նոր սկսեցիր ուտել, ուրեմն հերթով արջուկը վերջացրեց, դու ես սկսել։ Վայ Աստված, դուք վերջն եք, լուրջ եմ ասում։ Ձեր նմանը մեկ էլ դուք եք։ Դե կեր, Միկի։